Ջորջան, խնդրում եմ բոլորիդ, որ այդ առողջապահության նախարարության այս բաներից անընդհատ երեխեք հաճախ ձեռներն էդ լվանում եք, փրշտալից փակ, ուրիշների փրշտալից է ձեր այդ փակում եք, շատ ուրախ երեխեք, երեխեք իրա, չնայած մեր մեջ ասած, բայց ես չեմ ասած չին շանակում, որ չպտի անեք, պրակտիկան ցույց է տվել, որ կորոնավիրուսը երեխեքի համար գործնականում անվտանգ է, որովհետև թութու բան չունի։ Այսինքն երեխեքը 100% հաղթահարում են, ցավոք սրտի կորոնավիրուսից ավելի խոցելի են տարիքով մարդիկ, եւ Իտալիայի վերլուծությունը ցույց է տալիս, որ այնտեղ մահացության միջին տարիքը 81-ն է, այսինքն բարձր տարիքի ժողովրդի համար են, խնդրում եմ մեր մայրիկներին, տատիկներին առանձնահատուկ ուշադիր եղեք, եւ իրանք էլ ուշադիր են, դուք էլ ուշադիր եք։